Sirevi Tidotnes Pariegat Sezigi Parabem Aisos Akibi Anunov Mer Aisuritsin Aisos Nergayen Sireli Anayet Hazaryan'ı Yerevan'ı ve Arakel Minasyan'ı Aisor Menk Aisorba Mer Hantikman Açarını İrenç Hradaragat Mek Kirk'ı Vori Anun ne Sahmanahak Hayeren, bu hayeren. Bir de Porzenk, Aiskirki istersmanları imaral. İnçu Aiskirki radara geçsin. İnçler bakçalı, yev puları radara akma. Yes, araçın ılalım, müziği kiçme zanotana, irenk mez zanotasine, seyli anaytı yev arakeli. İnç kamboy kidem oyna gamar anaydi et inki Lusancı garçı et ıspatmazı Nunis İstanbul kıtmazı inki zanazan zirakirini ruh et kapat oyna gamar Maryam Şahinyani arşivi aşkadan ki yev inki podcast mu uni feministagan şarjumi et kapat hayastani meç Sireli Arakinal Lezbopane, İnka Gıtasavante, Mişigini Hamasani Meç, Payt Siyis Kuzengor, İrenk İrenç, Mer Tidortner'in Garçişler Gayesine Pramatik. Նախ շնորհակալենք այս հնարավորության համար։ Սա մեր առաջին զրույցն է մեր գրքի մասին։ Ես Անահիտն եմ, գրող հետազոտող, ով հետաքրքրված է նաև լուսանկարչությամբ և հատկապես Մարիամ Շահինյանի լուսանկարչությամբ, նրա կյանքի ու գործունեության նվիրված հետազոտություններ եմ արել և արդեն 7 տարուց ավել է, ինչ դասավանդում եմ հայերեն, հայերենը որպես օտար լեզու։ Եվ սա իմ առաջին գիրքն է Առաքելի հետ և առհասարակ իմ առաջին գիրքն է։ Շատ բարի, Առաքել, ցուն։ Բարև, նմանապես շնորհակալություն ԱԿԲ-ին և ուրեմն ինչպես սիր իմ անունս Առաքել Մինասյան է, հիմա արևմտահայերեն գտասավանդեմ Միշիգան համալսարանի մեջ և կաշխատիմ իբր թարգմանիչ։ Ասկի առաջալ ես ալ հետազոտություններ ըրաձեմ մագիստրոսս ըրի հոս Միշիգան համալսարանի մեջ Ղարաբաղյան պատերազմին մասին հայ քրագանության մեջ և Անահիտին պես, այո, ասի իմ առաջին քիրքս է և շատ ուրախ ենք։ Շատ լավ, մենք շատ ուրախ ենք, որ այսօր ցեզի իբրև հյուր դեկուս օնլայն ըլալով հոս կընդունինք։ Ուրեմն ես ուզեմ, որ քիչը իմանալ, ինչպես այս միտքը, այս որոշումը արիք, նման կիրքը քրելու ինչ էր պատճառը և պարունակությունը նաև ինչ է կիրքին, գարձեմ դիալոգի նման կիրքն է, ասիկա, քիչ այդ բոլորի մասին մեզ թիտողներուն տեղեկացնենք, համեցեք։ Առաքել, ուզում ես սկսել։ Գնամ սկսիլ, այո, ուրեմն ես Հայաստանի մեջ էի, կարծեմ 2019-ի համար ամռան, և ես և Անահիտը արդեն բարեկամ էինք, և մենք միշտ ասանք լեզվի մասին կխոսեինք, քանի որ Անահիտը եղած է իմ արևելահայերենի ուսուցչուհիս, և մենք միշտ կխոսեինք արևմտահայերենի ու արևելահայերենի տարբերություններու մասին և ինչպես մենք երբ որ կխոսինք շատ հետաքրքրական բաներ գլան, իմ լեզուս կփոխվի քիչը արևմտահայերենից, իր արևելահայերենը կփոխվի քիչը և մենք հետաքրքրված էինք, որ աս երկու լեզուները եթե միասին ծնենք, ասանք դիալոգի մեջ, ինչպես ասիր, ինչ պիտի է լա, և
Այդպես սկսավ աշխատանքը։ Քանի որ ես մի քանի 7 տարուց ավելա որ հայերեն եմ դասավանդում եւ անդադար թարգմանության մեջ է։ Միշտ մի լեզվից մյուս լեզուն եմ թարգմանում եւ շատ հաճախ նաեւ հարաբերվում ու շփվում եմ արևմտահայերենի գրողների հետ եւ պետք է իրանց սովորացնեմ արևելահայերեն, որը շատ դժվար է երբեմն, որովհետեւ արևելահայերենը արևմտահայերենը մի լեզու է, շատ սիրում լեզու, ինքս շատ անսահման շատ սիրում եմ արևմտահայերենը, բայց պետք է փորձես ոչ թե ուղղել, այլ նաև շատ նուրբ ձևով տալ արևելահայերենը, ասել, որ արևելահայերենում այսպես է, եւ շատ հաճախ հանդիպում ես դիմադրության, ինչը շատ-շատ հասկանալի է, ու այստեղ լեզվի հետ հարաբերությունը եւ լեզվի մեջ լինելը ոնց որ ստիպեց, որ ունենամ այսպիսի մտքեր, կարծես լեզուն դնես խոշորացույցի տակ եւ ուսումնասիրես, հետազոտես եւ ինքդ էլ ուսումնասիրես քեզ, ոնց է քո լեզուն փոխվում, ու քանի որ Արաքելի հետ շատ այդպես լեզվի մասին շատ ենք խոսում եւ շատ մտահոգություններ ունենք, թե ինչ ձեւով է զարգանում լեզուն, մի օր ուղղակի առաջարկեցի Արաքելին գրել այս մտքերը, որովհետև շատ ափսոս էր, որ ուղղակի խոսում ենք եւ կորում է, որովհետև այն իրականությունը, որը այսօր կա Երևանում, այսինքն ինչ լեզու դու կլսես, եթե դու դուրս գաս փողոց ու փողոցով քայլես, կամ եթե նստես սրճարանում, ոնց է փոխվել լեզուն հայերենը, ինչպես տարբեր հայերեններ դու կարող ես լսել, եւ ըստ հայերենի դու կարող ես ասել, թե տվյալ մարդը որտեղից է, որ սփյուռքից է, որսա, այսինքն պոլսահայա, լիբանանահայա, իրանահայա, այսինքն պարսկահայա, ոնց են այս տարբեր լեզուները իրանց հետ աշխարհագրություն բերում եւ ոնց են դարձնում դա ճանաչելի արևելահայերենի կրողի համար, ու ոնց այս վերջին շրջանում հատկապես Սիրիայի պատերազմից հետո, երբ որ մի շարք Սիրիայի Լիբանանի դեպքերից հետո, երբ որ մի շարք լիբանանահայեր, սիրահայեր, մեր հայրենակիցները վերադարձան Հայաստան, եկան Հայաստան ավելի շուտ, ոնց բերեցին այդ լեզուները, բարերը, ճաշատեսակները, որոնք մենք չգիտեինք, ոնց արևմտահայերենը տարբեր ճաշատեսակների, այդպես մենյուների միջոցով մտավ մեր կյանք եւ մեր բառապաշար, ուտելիքները, համեմունքները, ու այդպես համուհոտ տվեց նաեւ արևելահայերենին, ու այսօր Երևանում կարող ես լսել տարբեր հայերեններ, որը միավորում է տարբեր հայերի եւ ձևավորում է մի նոր լեզու, եւ երբ որ լինում է միջ, այսինքն ամուսնություններ արևելահայի եւ արևմտահայերի միջեւ, իրանց երեխաները արդեն սկսում են խոսել մի լեզվով, որը ոչ արևելահայերեն է, ոչ արևմտահայերեն է, ինչպես իմ ծանոթներից մեկը ասաց, երեխան ասում է «Եգուր այստեղ»։ Այսինքն համադրում է երկու լեզուները։ Այսօր մենք գսենք նույնիսկ անում մտված ենք արև ելավ մտավ հայերեն։ Այո։ Եվ քանի որ իմ սիրած ժանրերից մեկն է գրելու դիալոգը, երկխոսությունը, շատ-շատ կարևորում եմ երկխոսությունը, այդպես տարբեր մարդկանց հետ ունենում եմ երկխոսություններ, բանաստեղծություններ եմ գրում, սա առաջի գիրքն է եւ պատրաստում եմ մեկ ուրիշ գիրք արդեն իմ ընկերներից մեկ ուրիշի հետ, եւ դառնում է իմ սիրած ժանրերից մեկը, որը շատ ինտերակտիվ է եւ շատ հետաք, ես վերջերս եմ վերլուծում, թե ինչի էս ժանրը ինձ այսքան հոգեհարազատ է եւ ոնց է խոսում մեր ժամանակի հետ, եւ հասկացա, որ մեր կյանքը անցնում է չաթերի մեջ, անընդհատ իրար գրում ենք, ինչ որ բաներ ենք ստանում մեյլերի մեջ, չաթերի մեջ, եւ սա մի ժանր է, որի մեջ մենք ապրում ենք, եւ ոնց որ ժամանակը եւ պահանջները եւ տեխնոլոգիական զարգացումները բերում են, ծնում են նոր ժանրեր, եւ սա կարծես թե այդ նոր ժանրերից մեկն է, որը ուղղակիորեն արձագանքում է ժամանակը եւ այն կյանքը, որը ապրում ենք։ Այո։ Եթե գնամ մեկ կամ ավելցնել, կուզեի ասել, որ ուրեմն այս գիրքը հագարակ, որ լեզվի մասին է, մենք ալ կրած ենք մեր ամենօրյա
գյանքին մասին, այսինքն մենք երբ որ գկրեինք, ասի Google Doc-ը փածած էինք, եւ ամեն օր Անահիտը պամը գկրեր, ես պամը գկրեի, Անահիտը պամը գկրեր, եւ այլն եւ այլն, եւ անանք գուզենք որ ծև դալ աս լեզուներին հարաբերության, ոչ թե միայն լեզուներին մասին խոսիլ, բայց այլ ծծնել ընթերցողներուն, որ ինչպես գհարաբերին աս լեզուները, նույնիսկ եթե մասնավորապես լեզվի մասին չէ խոսակցությունը։ Այսինքն կյանքի մասին է, ոնց որ կյանքի մեջ հարաբերվում, բնական կյանքի մեջ ոնց են հարաբերվում այդ երկու մարդիկ, եւ երկու մարդիկ հարաբերվելով հարաբերում են նաեւ այդ լեզուները, եւ մի բանը, որ ես ու Առաքելը անդադ կատակ ենք անում, ասում ենք, չգիտենք հիմա այս գիրքը ի՞նչ լեզվով ա գրած, արևելահայերենով ա գրած, թե արևմտահայերենով ա գրած, սա մի գիրք ա, որտեղ քովքովի եկած են այս երկու տարբերակները լեզվի, երկու դրսևորումները, որոնք համարժեք են իրար։ Ես նաթերեցի քիրքը եւ քանը գուզի հարցնել առաջին քրիտիկները, առաջին կոմենտարները ինչպես է քիրքի մասին։ Քիրքը տպագրվել է մեր շատ սիրելի Գալուս Գյուլբենկյանի աջակ ֆինանսական աջակցությամբ, նրանց մեկենասությամբ, եւ ինչի համար իրականում շատ շնորհակալ ենք, որովհետեւ կարողացավ այդպես ձև ստանալ, եւ գրքի վրա աշխատել է նաեւ մեր շատ լավ ընկեր հրաշալի դիզայներ Նունե Խուդավերդյանը, ով որ իսկապես հրաշալի աշխատանք է արել, չգիտեմ, կարողացել է մեր էքսպերիմենտալ փորձին նաև էքսպերիմենտալ այսպիսի հետաքրքիր լուծումներ տալ, եւ թույլ տալ, որ նաև այդպես տարերը, բարերը, այսինքն այս մեր վերնագիրն է, որը նա այսպես հետաքրքիր դիզայն է արել, գրքի առաջին ընթերցողներից մեկը, նախ ես ու Առաքելը Երևանում, Իլիկում, Իլիկ սրճարանում կարդացինք մեր գրածի մի մասը, եւ շատ տարբեր ոլորտների մարդիկ էին հավաքվել, ովքեր հետաքրքրված էին, մտահոգ էին արևելահայերենի եւ արևմտահայերենի ճակատագրով, եւ շատ տակրկիր քննարկում եղավ, որը ոչ թե մեր գրքի մասին էր, մեր գրածի մասին էր, այլ առհասարակ լեզուների մասին էր, եւ այդպես հիշում եմ, նաեւ մեծ բանավեճ ստեղծվեց, որը շատ հետաքրքիր էր, որ առիթ տվեց եւս մեկ անգամ հավաքվելու եւ խոսելու լեզվի մասին, եւ գրքի առաջաբանը գրել է մեր շատ սիրելի Գրիգոր Պլծյանը, եւ մեր համար, կարծում եմ Առաքելի համար էլ, իմ համար էլ մեծ պատիվ էր, որ Պլծյանը համաձայնեց գրել, որովհետեւ հրաշալի գրող եւ չգիտեմ արևմտահայերենի լեզվով ստեղծագործող եւ արևմտահայերենից աղկացնող, արևմտահայերենի հնարավորությունը ցույց տվող մի գրող, եւ գրող եւ գրականագետ, եւ շատ հետաքրքիր մին առաջաբան է գրել, նրա ընթերցումներ շատ հետաքրքիր, հիմնականում արձագանքները դրական են, այդպես բացական արձագանքնություն դեռ չեմ գծել, բայց բաց են քննադատության համար։ Առաքել, եթե դու ինչ-որ բան ես ավելացնելու։ Ես միայն գուզեմ ավելացնել, որ այդ երբ որ գարտացինք քիրքը, քիրքին մեկ մասը Իլիկին մեջ, այդ շատ հետաքրքրական էր, քանի որ ինչպես ասավ Անահիտը, վերջը խոսակցություն գար շատ հետաքրքրական արևմտահայերենի եւ արևելահայերենի մասին, եթե աս երկու տարբերակները պիտի ձևով միանան, կամ ինչ պիտի ելա, եւ կարծեմ քոնե ինձի համար եւ կարծեմ Անահիտին համարալ, մենք շատ կուզեինք ասանք խոսակցություններ ներու համար արից ստեղծել մեր քիրքով, եւ մենք շատ ուրախ էինք, որ այդպես արից մի եղավ, եւ կհուսանք, որ աբակային ավելի խոսակցություններ այդպես էլ լան։ Հրաշալի։ Հիմա լեզու եւ գյանք, ես
Adorov ուրիշ հարցի մը անցնի գուզեմ որ որ լեզվաբանները այսօր կդերեմ գուզեմ որ հարցներ հիմնական դարբերությունը արևելյան հայերենի եւ արևմտյան հայերենի միջեւ օրինակ համար անայտ որ թուն սիր մեկը որ արևմտյան հայերենով խոսած ժամանակ մենք կուղեինք եւ այն ասպես կսվի սելով օրինակ համար ես ադոր օրինակ մտալ գուզեմ որ հայաստան ուսանած եղած ժամանակ ես սկսի որ լույսը բաց Same or parts, che, miatsu. Edo vor drava paragan mdatsis iskabes tun aitegh pamme gmiatsnes vor ochte gpanas ayl gmiatsnes adoraman ait darkenutyunere haskanadı oynar gamar injamar shat tijvar che regats yev adoraman guzi hartsner inche iprem masnaket և իբրև Հայաստան և թե սպյուկ աբրող մարդիկ ձեզի համար տարբերությունը ինչեր են երկու պարպարներու միջև Արարատյան և Հոսի պարպարներու միջև և ադոր հետ միասին ուզեմ որ հարցնել մեծ եղերնի աստիտությունը մեր հայ լեզվի վրա Adiga lezun inchpes astets tsagaspanutyun lezun inchpes astets ornak yamar menk hima gu khosink tor araveli hayreni yev aremda hayreni michev bats gar nayev inchkan vor yes kiram hayrusinen aveli parparne voronk aisor khoyutyun chuni gan ornak yamar men musa lertsineri khosats hayrene hamshina hayrene ga diar Bekiri dikrana geldiği hayrini masin kiden. Fakat akke zat kar nayev şat uriş hayren parparner. Oynak ama Erzurum'i karini parparner aysor koyutun çünkü adon numan şat mı parparner. İnç bes bu si yete ampopel betke aysor va arevela hayrini yev aremmı da hayrini hindakan darper çünleri yev tseraspan uçan jıhtagan աստիտությունը մեր հայերեն լեզվի վրա ինչ է ցերկածիկով մի քանի տարբերություններ կան արևելահայերենի եւ արևմտահայերենի միջեւ բայց առավել աչքի ընկնողը հնչյունական տարբերություններն են քանի որ արևմտահայերենում գրվում են մի շարք հնչյուններ, տառեր, բայց չեն արտասանվում, այսինքն բարևը արևմտահայերենում դառնում է բարև եւ այլն։ Հնչյունականը ամենահետաքրքրականն է, ինչպես ասում են արևմտահայերենով, ամենահետաքրքիրն է, որովհետեւ արևմտահայերենի լեզվակիրները դժվարանում են արտասանել արևելահայերենի որոշ ձայնաբաղաձայններ։ Ինչպես նաեւ կա բառապաշարի տարբերություն, չէ՞ որ արևմտահայերենը հիմնվելով պոլսի բարբարի վրա, պոլսի խոսվածքի վրա, եւ արևելահայերենը արդեն արարատյան բարբարի ում ճյուղի եւ կ ճյուղի ըստ դրա զարգացել է, եւ արևմտահայերենի վրա կան ֆրանսերենի եւ թուրքերենի շատ ուժեղ ազդեցությունը, արևելահայերենի վրա արդեն խորհրդային միությունից հետո ղելարուսերենի ազդեցությունը, Այսինքն տարբերությունները կան եւ բարապաշարի մակարդակում եւ հնչյունների մակարդակում եւ ուղագրությունն է տարբեր, քանի որ արևմտահայերենը ավելի հավատարիմ է դասական ուղագրությանը, ավելի հավատարիմ է եւ մոտ է գրաբարին, բայց խորհրդային միության տարիներին արված ուղագրական ռեֆորմի արդյունքում մեր մոտ մի շարք արդեն տարբերություններ կա փոփոխվեց եւ նոր ըստ նոր օրենքների եւ կանոնների սկսեցին գրել Եվ սա նաև քննարկումների մեծ առիթ է, արդյոք պետք է վերադառնալ դասական ուղղագրության, թե պետք չէ վերադառնալ։ Տարբերություններ կան, բայց տարբերությունները այնքան մեծ չեն, որ արևելահայերենի եւ արևմտահայերենի կրողները, լեզվակիրները չհասկանան իրար։ Օրինակ ինձ համար շատ հեշտ եւ ընկալելի արև, շատ սիրելի արևմտահայերենը, որովհետեւ նաեւ դպրոցում ենք ինչ-որ չափով անցել եւ եթե լավ է սովորում դպրոցում, ուրեմն նաեւ անցնում ենք արևմտահայ հեղինակների, եթե լավ սովորենք, ուրեմն նաեւ ինչ-որ չափով կտիրապետենք արևմտահայերենի ու հիմա ավելի հեշտ է, որովհետեւ շատ արևմտահայերի հետ ենք շփվում եւ արևմտահայերենի հետ ենք շփվում։
Ինձ թվում է երկուստեք պետք է սովորենք, մենք արևելահայերեն եւ արևմտահայերը արևելահայերեն, որպեսզի մեր զրույցը կայանա։ Իսկ երկուսը էլ քայլ անենք, մոտենանք իրար եւ փորձենք հասկանալ իրար։ Եվ կարծում եմ, որ ցեղասպանության մասին մասով Արաքելը ավելի լինելով սփյուռքահայ, լինելով դրսում ծնված հայ, ինձ թվում է ինքը ավելի կարող է խոսել լեզվի պահպանության, լեզվի դերի մասին, բայց իմ կարծիքով ինչ արեց ցեղասպանությունը, ցեղասպանությունը լրացրեց, փորձեց լրացնել արևմտահայերենը եւ դարձնել ինչ որ առումով լեզուն որպես ողբի լեզու, որպես վկայողի լեզու, մեկը ով որ պիտի վկայություն տա իրեն պատահածի մասին, եւ ամբողջ արևմտահայ գրականությունը մեծապես եւ թեմատիկ առումով եւ բառամթերքի առումով հարաբերվում է այդ մեծագույն ողբերգության ցեղասպանության հետ, եւ այն ընդհատումը, որը եղավ դրանով, եւ ես երբեմն, երբ որ դասավանդում եմ եւ հարաբերվում եմ սփյուռքահայերի հետ, ովքեր չեն խոսում հայերեն, բայց ուզում են խոսել եւ ինչ որ բառեր են հիշում, ինչ որ դրվագներ, ինչ որ պատառիկներ լեզվից, ու դու տեսնում ես այդ մեծ խզումը, որ եղավ, այսինքն սպանել եւ տեղահանել եւ այսինքն դարձրեց ողբի եւ ողբերգության եւ վկայողի նաեւ մեկը, ով որ այդ լեզով պետքա պատմի իր հետ պատահածը։ Այո, անպայման Անահիտին հետ շատ համաձայն եմ, որ ցեղասպանությունը արևմտահայերենը դարձուց վկայողի լեզու, եւ գնանք էլ նաեւ, որ ցեղասպանությունը արևմտահայերենը մասնավորապես սփյուռքային լեզու դարձուց, ցեղասպանությունեն վերջ գային կենտրոններ արևմտահայերենի, ինչպես Բոլիսը, Բեյրութը, Փարիզը որոշ չափով եւ այլն, բայց աս ամեն դեղերուն մեջ արևմտահայերենը դարձած է լեզու, որ միշտ ասենք օդար լեզուների թեմ է, ոչ թե թեմ, այսինքն պայքարի մեջ, բայց թեմ թիմաց է, եւ նաեւ պայքարի մեջ պահպանելու չգնալ, այո գնաս սերանանք, եւ հիմա արևելահայերենն ալ գտարնա որոշ չափով սփյուռքային լեզու, քանի որ շատ արևելահայերեն խոսողներ մեկնած են Հայաստանին, բայց այո, ադի եղած է ցեղասպանության մեկ շատ մեծ աստեցություն լեզվին վրա։ Okay, հասկացա։ Ես ադոր գնալ ավելցներ, օրինակ համար իպտե բոլսոհայ, իմ սերում տես, կամ ինձ մե ավելի երիտասարդության մեջ հայերեն խոսողներու դոգուսը շատ քիչ է, հայերենին լավ, հայերենին դիրաբետով երիտասարդության տիվը ճիշտ պատահ շատ քիչ է, եւ ասիգա 19-րդ դարու հայ մշակույթի քիրքրագանության գետսոն եղած քաղաքի մասին կխոսենք, որ յա վիճակը ասոր դարձավ, իսկապես շատ ծավալի է, բայց իվերջո այս է մեր ծշպախտ իրողություն ասենք, ավելցնելիք համը ունիք, ես նորեն գուզեի ձեզ հարցնել, եթե ավելցնելիք համը ունիք, հրամեցեք ատկերդով գուզեմ, որ գամաց հագել մեր զումիցը։ Գուզեի մեկ այդ պամմա ավելցնել, որ ինչպես Անահիտը գսեր, որ առաջ արևմտահայերենը եւ արևելահայերենը հիմա Հայաստանին մեջ գարձեմ շատ ավելի գհարապերին գոր քան թե առաջ, եւ ավելի արևմտահայերեն քիրքեր գհրադարագվին, արևմտահայ քրողներ գուքան Հայաստանի մեջ քիրքերնին գդբեն, եւ այդ
Այդ տեսակետեն կարծեմ հիմա մենք կտեսնանք, որ շատ ասանք փոփոխություններ նույնիսկ մեր կյանքերուն ընթացքին, որ ինչպես աս երկու լեզվի տեսակները ավելի կհարաբերին գոր, կմոտենան գոր իրարու, և այո, ինչպես աս հայրենի կյանքը ասանք կպոխվի գոր, շատ շուտ կպոխվի գոր։ Վերագանքնում գրնակս է, ասիկա, ինչ որ հիմա Հայաստանի մեջ եղածը թշպախտ պանիրու արդյունքն է, որովհետև պատերազմի արդյունքով մարդիկ կախտեցին Հայաստան, բայց վերագանքնում է իմ կարծիքով, որ հոն նորեն հայությունը միասին իր լեզվով, իր մշակույթով, իր ճաշերով գմիանան որ այդ արմով ալ լավ է իմ գարձիքով։ Անշուշտ շատ կարևոր է, շատ կարևոր է այդ հանդիպումը լեզուների, մարդկանց, աշխարհների եւ հնարավորինս բաց լինելու, որպեսզի կարողանանք լսել իրար, կարողանանք լսել իրար փորձը եւ հարգել իրար միմյանց տարբերությունները եւ միմյանց տարբերությունները դիտարկել որպես հարստություն, որպես աշխարհը մեկ ուրիշ ձևով տեսնելու հնարավորություն, քան թե մեզ բաժանող եւ մեր միջև տարբերությունները այդպես սեպող, խորացնող մի բան։ Եվ լեզուն շատ կենթանի ապրող մի բան է, և լեզվի մեջ ամենալավը և ամենաարագը երևում են փոփոխությունները, և այդ մոտեցումը, մերձեցումը լեզուների, մարդկանց շատ լավ արտահայտվում է լեզվի մեջ, ոնց որ շատ լավ ցուցիչ է լեզուն, և հուսանք, որ իրականում մենք շատ վտանգված է արևմտահայերենը, և հնարավորինս պետք է պահել ու պահպանել, ու կարծում եմ լավ կլինի, որ մենք դպրոցներում նաև ավելի լավ անցնենք և պահենք, ծանոթ լինենք արևմտահայերենին, և այն գրականությունը, որը ստեղծվել է, և այն կյանքը, այն մշակույթը, որը ստեղծվել է արևմտահայերենով, հնարավոր լինի պահպանել և փոխանցել։ Շատ կարևոր, վերջնական այդ բառը շատ իմաստն է գբարնալի փոխանցել, այսինքն մեր հիմնական բաղադրությունները մեկ նկարձեմ, մեր մշակույթը, մեր պատմությունը, մեր քիր ու քաղաքականությունը նոր սերունդներում փոխանցել։ Այո, շատ շնորհակալություն, շատ ուրախ եմ թե ձանոթության համար, թե այս զրույցի համար, իսկապես քիր քաղաքականության մշակույթի և լեզվի կամ պատմության ոլորտի մեջ նոր դեմքեր, նոր մասնակիցներ ձանոթանալը ինձ համար իսկապես մեծ ուրախություն է, ցեզի ձեր աշխատանքներու մեջ նորանոր հաջողություններ գմախտեմ որ, և հույսով եմ մոտ ապականերում նորեն արդյունքներ գլան իրար հանդիպելու համար։ Շատ շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Նախ բարով։